Պետ եկամուտների կոմիտեն ամփոփել է հիփոթեկային վարկերի սպասարկման տոկոսների մասով եկամտային հարկի վերադարձի տվյալները։ Միայն 2022-ի ապրիլին պետությունը 19.064 շահառուի վերադարձրել է 7.5 միլիարդ դրամ եկամտային հարկի գումար։ Նախորդ տարվա ապրիլին այս գումարը 1.5 միլիարդ էր։ Պայմանավորված է աճը նրանով, որ շահառուների թվականակն է ավելացել, քանի որ ինչպես գիտենք, փուլային եղանակով Երևան քաղաքում արդեն այլևս չեն կարող օգտվել այս համակարգից 25 թվականից դուրս է գալիս եւ ճանով պայմանավորված շահառուների թվականակը ավելի շատացել է։ Եթե համեմատենք այս տարվա առաջին երամսյակա նախորդի հետ, ապա 21 թվականի հունվար-մարտ ամիսներին 13.877 շահառուի վերադարձվել է 4.5 միլիարդ դրամ, իսկ այս տարվա առաջին 3 ամիսներին 18.847 շահառու պետությունից հետ է ստացել 7.5 միլիարդ դրամ։ 21 թվականին ունեցել են 20.920 շահառու, որոնց վերադարձվել է 22.7 միլիարդ, իսկ տեսեք արդեն 22 թվականին ընդամենը 4 ամսվա համար վերադարձվել է 15 միլիարդ եւ շահառուների թվականակը կազմում է 21.707։ Պեկից մանրամասնում են տարվա առաջին ամիսներին նման արդյունք ունենալուն նպաստել է նաեւ այս տարվա հունվարի 1-ից գործող դիմումների ընդունման էլեկտրոնային համակարգը։ Այս պարագայում շահառուն դիմումը ներկայացնում է բացառապես էլեկտրոնային տարբերակով, իսկ գումարը հետ է ստանում մեկ աշխատանքային օրվա ընթացքում։ Նախ այստեղ ժամանակն են տնտեսում եւ այլևս ստիպված չեն լինում շահառուները ներկանալ բանկեր, հետո սպասարկման սրահներ եւ միջինում 15 աշխատանքային օրվա ընթացքում գումարները հետ ստանալ։ Էլեկտրոնային հարթակին հասանելիություն ունենալու համար շահառուն ընդամենը պետք է էլեկտրոնային հասցե տրամադրի Պեկին, ստանա իր անհատական մուտքանունն ու գաղտնաբառը, մուտք գործի հարթակ ու դիմում ներկայացնի։ Հարկ վճարողների սպասարկման վարչության պետը հիշեցնում է, թե որ պարագայում շահառուին վերադարձվի եկամտահարկը։ Եվ գործատուները, շահառուների գործատուները ներկայացրած են լինում եկամտային հարկի հաշվարկները եւ դրանք վճարած են լինում, որտեւ լինում են շատ դեպքեր, որ շահառուները տեղյակ չեն լինում, որ գործատուները չեն վճարել եւ դժգոհություն է առաջանում, եւ միևնույն ժամանակ շահառուի վճարած տոկոսագումարի վերաբերյալ տեղեկատվությունը բանկերից պետք է փոխանցվեն ագրավարկային բյուրոյի միջոցով պետական եկամտային կոմիտեին։ Միայն այս երկու տվյալների առկայության դեպքում շահառուն կարողանա դիմում ներկայացնել։ Մուշեղի Սախանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։